Ողջույն, եթերում լուրերն են։ Այսօրվա լուրերի պատասխանատուներն են 5-րդ դասանցիները։ Ինչպես գիտեք, ծաղկազարդի հաջորդ շաբաթը կոչվում է ավակ։ Եվ 7 օրից յուրաքանչյուրը բնորոշվում է ավակ անունով։ Այսօր ավակ 5 շաբթին է։ Մեր դպրոցում տիրում են զատկական տրամադրություն։ Հետևենք այսօրվա անցուդարձին։ Ներկայանաս Արտյոմ Ստեփանյան։ Գիտ սեղանը ինչն է զարդարում։ Չամչով փլավը, ձուկը։ What do you eat at Easter? Balls of fish and fish with tomato. Do you color eggs? No, we don't color eggs. Մենք բացեցինք, որ Իսպանիայում զատիկը կոչվում է սուրբ շաբաթում են լոլիկով ձուկ։ Ձու չեն ներկում։ Մեր բակը պարտեզ նախագծի շրջանակներում աշխատանքները շարունակվում։ Այսօր մեր դպրոցի ընթերցասրահում հյուրընկալեցինք Արմինե Անդային։ Նա մի շարք գրքերի ֆիլմերի հեղինակ է։ Մեզ պատմեց իր նոր գրքի Անկիմիոյի բնակիչների մասին։ Իսկ ինչի՞ս դուք որոշեցիք, որ գրքեր գրեք։ Որովհետև աշխարհը մի քիչ տխուր էր այդ պահին։ Ես էլ որոշեցի գրքեր գրեմ, որտեղ աշխարհը ավելի լավն է, ավելի բարի է, ավելի ընկերասեր է, ավելի ուրախ է։ Իսկ դուք իրականությունն եք սիրում, թե հորինված հեքիաթները։ Ես իրականությունը հորինվածից շատ չեմ տարբերում, գիտես ինչի։ Որովհետև իրական ովքեր են հորինում, ովքեր են հորինվածքը ստեղծողները։ Մարդիկ, որոնք իրականություն են, հետևաբար իրականությունը եւ հորինվածքը շատ կապված է իրար հետ։ Իսկ գրքի սկզբում ինչ որ բան է նկարած, ի՞նչ է դա։ Սա նկարած։ Սա Անկիմիրի քարտեզն է։ Տեսես, քարտեզում նշված է, որ Անկիմիրում կամ փողոցն է։ Իսկ այդ քարտեզն ու գրքի մեջի նկարները դուք եք նկարել։ Քարտեզն ու գրքի մեջի նկարները ես եմ նկարել։ Լցին, տեսցին։ Տեսցին։ Այո, մենք ուզում ենք իմանալ, քանի որ մենք չհասցրեցինք նրանց այդ խոսել, որ խնդրեմ կպատմեք։ Ուրեմն մեզ այցելել էին Շուշիի քոլեջից տնօր։ Իրեն ավելի շատ հետաքրքրում էր արվեստանոցային ուսուցումը։ Եղան գծանկարի արվեստանոցում, գունանկարի արվեստանոցում, իրենց համար շատ ուսանելի էր։ Խնդրեմ։ Այսօր Գեղարվեստի դպրոցում հագեցած եւ հետաքրքիր օր էր։ Ստեսություն, կհանդիպեք հաջորդ շաբաթ։